Ասում են, անփոխարինելի մարդիկ չեն լինում, բայց կան մարդիկ, որ առանց նրանց դժվար է պատկերացնել երկիրը, քաղաքը։ Այսօր վստահ կարող ենք ասել, որ Արցախ աշխարհի համար նա անփոխարինելի է։ Մարդ, որ իր հայրենիքի համար այն կրակն է, որը ոչ միայն տակացնում է, այլ նաև լուսավորում։ Լևոն Հայրապետյան, այս անունը յուրաքանչյուր Ղարաբաղցու համար հավասարազոր է սրբագույն անվան։ Ես Կիսա Ղարաբաղցի եմ, Հորս կողմից, Կիսա Նախճիվանցի եմ, Մորս կողմից։ Ես նշանակում եմ, դե յուրը ես հայրենիք չունեի, մեկը երկու տեղն էլ թուրքերի տակ ենք, ադրբեջանցիներին թուրք կասեմ ես։ Նախճիվանը ազատ լիներ և այնտեղ հայերը ապրեին, կարող եմ իմ սերս մեր հայրենիքին կիսվեր, 50-ը, 50-ը, կամ չգիտեմ, որտեվ ես Մորս կողմից մեր ազգականը նժդեն էր։ Եվ նոր գիրքը դուսեք է, որը գրել են, ես քրոջ թուրք եմ, իսկ Հորս կողմից մենք Խաչենի իշխաններից ենք։ Լևոնը ծնվել է 1949 թվականին Մարտակերտի շրջանի Վանք գյուղում։ Նա ընտանիքի Անդրանիկ զավակն է, հայրը՝ Գուրգեն Հայրապետյանը, սովետական միությունում հայտնի գիտնական էր, որը իր գիտական նվաճումների համար արժանացել էր բազմաթիվ շքանշանների։ Մայրը՝ Տիկին Անժելան, 4 երեխաների մայր էր ու բնականաբար զբաղված էր նրանց հոգսերով։ Ես ծնվել եմ Ղարաբաղում, գյուղում, և 2 ամսական հասակում ինձ տեղափոխել են Վլադիկովկաս, այն ժամանակ անունով Արժենիկից քաղաք էր։ Նժդեի ընտանիքը այնտեղ էր ապրում, այնտեղ Նախճիվանի գյուղն ու գյուղի համայնքը ապրում էր Արժենիկում, և եղբայրը Հրանտը, քույրը Անյան և այլն, ու այնտեղ հայկական դպրոց կար։ Այդ հայկական դպրոցում հերս դասատարը Արժենիկից է, բայց 58 թվին Իրան Վիկտոր Ամբարձումյանը կանչել է ակադեմիա, հայերեն ակադեմիա, գիտության ակադեմիային, ինքը այնտեղ հեկավարում էր գույնավոր մետալների բաժինը, և շատ գործարաններ իր տեխնոլոգիայով կաշխատային։ Երբ Գուրգեն Հայրապետյանի ընտանիքը վերադարձավ Երևան, Լևոնն արդեն երկրորդ դասարանում էր։ Սկսեց հաճախել Չեխովի անվան դպրոցը։ Դեռ մանկուց նրա մոտ ամրացած էր արդարության, պատվի ու արժանապատվության զգացողությունը։ Միշտ կռիվների մեջ էի։ Դրա համար էլ ինձ հեռացնում էին դպրոցներից, մի քանի դպրոց եմ փոխել, վերջում հայտնվեցի գիշերային դպրոցում, ուր սովորում էին մեծահասակները։ Զարմանում եմ, թե ինչպես է, որ կենթանի եմ մնացել։ Հիմա էլ եմ կռվում հանուն ազնվության և ճշմարտության, բայց սրանք ուրիշ կռիվներ են, հիմնականում քաղաքական ու տնտեսական։ Լևոնը Ղարաբաղի իմպոստ ոգին է ժառանգել, և զուր չէ, որ նա ղարաբաղցիներին համարում է ամենախիզախ ժողովուրդը։ Տեսեք երկրորդ համաշխարհային պատերազմի փայլուն հաղթանակի հերոսական պատմության էջերում հավերժացել են անուններ, և այն էլ ինչ անուններ։ Փոքրիկ հողակտորը 3 մարշալ է տվել՝ Հովհաննես Բաղրամյան, Համազազ Բաբաջանյան, Սերգեյ Խուդյակով, Խամբերյանց, 3-ն էլ սովետական միության հերոս, ադմիրալ Իսակով, ու նաև սովետական միության հերոս Նելսոն Ստեփանյանը, որը ծնունդով Շուշիից էր, և ի վերջո ազգային ազատագրական պայքարի նվիրյալ Գարեգին Նժդեի այրունից էլ է հոսում նրա երակներում։ Ինձ տարօրինակ վերջերս մեղադրում են շատ մեծ հիվանդական սիրով Ղարաբաղին։ Ես ուզեցի ինքս իմ մեջ անալիզ անեմ, որ նայեմ ինչու իսկականից ես օրը գիշեր դրա մասին մտածում եմ, ու ես չգտա
պատասխանը կարծում եմ արենի մեջ է գրված։ Գենետիկայի մեջ։ Հայերը ինչպես կանոն հաջողակ են մեր երկրի սահմաններից դուրս։ Դա ի սկզբանե դրված էր մեր գեներում։ Հայը տարբերվում է իր պատմական հիշողությամբ և ապրելու իմաստությամբ։ Այսպես է ավարտում իր միտքը նա։ Լևոն Հայրապետյանը բարձրագույն կրթությունը ստանում է Մոսկվայում, ավարտելով տեղի պետական համալսարանի փիլիսոփայության բաժինը։ Այնուհետև ավարտում է ասպիրանտուրան, պաշտպանում դիսերտացիան։ Իր ուղամիտ ու համարձակ, ճշմարտախոս ու պայքարող բնավորության պատճառով միշտ խոչընդոտների է հանդիպում։ Այդ ժամանակ հեռավոր Սիբիր բամ մեկնելու համար ջոկատներ էին կազմվում։ Լևոնը ևս որոշում է մեկնել և ընտրում է ամենաէքստրեմալ վայրը՝ անդրբևեռային շրջանը։ Այնքանով, որքանով, որ ես ունեի որոշակի հեղինակություն և կապեր, պատմում է Լևոնը, ինձ առաջարկեցին, որ կազմակերպեմ շինարարական ջոկատներ և ղեկավարեմ դրանք։ Ես շինջոկատներ կազմակերպեցի ՀԼԿ-ի 18-րդ համագումարի պատգամավորներից և մեկնեցինք Ուրենգոյ քաղաք։ Մեզ շատ ջերմ ճանապարհեց Լեոնիդ Բրեժնևը։ Ես այնտեղ մնացի 11 տարի։ Հեշտ չի եղել Լևոն Հայրապետյանի կյանքն ու գործը հյուսիսում։ Իր անհանգիստ բնավորությամբ և բյուրոկրատների հետ անհանդուրժողականության պատճառով շատ հաճախ կոնֆլիկտներ էր ունենում, բայց չէր ընկրկում։ Ունեցել է նաև հուսահատության պահեր, բայց երբեք չի լքել գործն ու մարդկանց։ Իր մարդկային արժանիքների, բանիմացության, կազմակերպչական ունակության շնորհիվ Լևոնը սիրելի էր ոչ մարզում։ Երբ վերադառնում է Մոսկվա, նրան հրավիրում են աշխատելու Կոմսոմոլսկայա պրավդա թերթի խմբագրությունում։ Հետո աշխատում է Ագանյոկ ամսագրում։ Այստեղ ևս իր ըմբոստ և համարձակ բնավորության շնորհիվ խոչընդոտների է հանդիպում։ Խիզախ և օբյեկտիվ գրաքննադատության համար Գարբաչովը կուսակցության կոնֆերենսում առաջարկում է Հայրապետյանին ազատել աշխատանքից։ Բայց գտնվում են համարձակ մարդիկ և աշխատելու են հրավիրում Սաբիսետնիկ շաբաթաթերթի խմբագրությունում։ Կարծես ամեն ինչ լավ էր՝ հոգեհարազատ աշխատանք, ապահով կյանք, լավ ընտանիք, երկու հրաշալի դուստրեր, բայց գալիս է լարված, վտանգներով լի, պայքարի և անձնազոհ նվիրումի ժամանակաշրջան, որը փոխում է նրա կյանքի ընթացքը և այն շարունակվում է առ այսօր։ Բիզնեսի ինձ բրդեց Արավաղը։ Ես այդ ժամանակ գլխավոր խմբագիրի մեծ սովետական թերթի և մոտավորապես ստանում է $500։ Էդի բավական էր, որ ընտանիքիս կարայի պահի։ Հա, ձերի մեքենա ունեի, հատուկ պայոկներ էի ստանում, որովհետև ուտելու բան չկար պետության մեջ։ Հա, բայց իմ մոտ եկան, որ ուժը սկսել է, էլի, կարող է կռիվը սկսվի, մենք հետ զենք չունենք, դաժի թուրքական ամոնը վեկալ է, սովետական ամոնը վեկալ է շամպուրները, որ մենք չկարողանայինք պաշտպանվեինք։ Այդ ժամանակ ես նայեցի, որ բիզնեսն է մեծ եկամուտ բերում, չնայած ճիշտ անկեղծ ասեմ, ինձ շատ բիզնես չէր հետաքրքրում, ոնց որ ժուրնալիստ։ Ու ես գնացի այն բիզնեսի մեջ, էներգետիկայի, նավթի, գազի, որը կարող է շատ եկամուտ տա, որ ես կարամ ծախսեմ և տարբեր հարցերը լուծեք։ Որ Հարավաղի կռիվը սկսվել է 92 թվին, ես 92 թվին իրանց ուղարկեցի Ամերիկա, որ իրանք անվտանգության էլ էր, որտև այն ժամանակ թերթերում էի հակաթուրքական, հակաազրբայժանական գրում էի, ես մի քանի թերթ ունեմ։ Ու ազրբայժանցիները շատ են դժգոհ, որ ես ամեն ինչ կազմակերպում եմ և չէի թողնում հակահայկական գրեմ։ Եվ իրանք ինձ թշնամի էին հայտարարել, ես էլ ինձ ոչ մի բան չէր լինի անձնական, բայց իմ երեխեքին կարողանալ էր, մանգապարտեզա, դպրոցա, մի բան կարող ապատահել, ես դրա համար իրան, որ ապահով ունեմ, հանգիստ, ես ուղարկեցի իրանց Ամերիկա, Վաշինգտոն, ես էլ գնացի Հարաբաղ, այդպես գնում գալիս է, ինչ չէին թողնում կռիվ անել, որտեղ ասել կռիվանոք շատ ունենք, փամփուշ չունենք, դու ավել լավ զբաղվի այդ գործով, որտեղ։ Նրա հոգսը, անհանգստությունը շաղաղված էր իր ժողովրդի հոգսերի և խնդիրների հետ։ Միշտ և ամենուր, որտեղ էլ որ ապրել է, գերագույն նպատակը հայրենիքն ու իր ժողովուրդն է եղել։ Հայրենիքն այն է, որ կորցնելուց հետո մարդուն այլևս ոչինչ չի մնում կորցնելու։ Այս զգացմունքով է ապրում և առաջնորդվում Լևոն Հայրապետյանը։
և նա նվիրվեց Արցախի ազատագրման ու շենացման սուրբ գործին։ 92 թվականին ես սկսի վերականգնել Գանձասարը։ Ճիշտ ասած, շատ իմ ծանոթները զարմացել են, ասում են, «Սպասի, Կռիվը վերջանա, հանգիստ կարաս վերականգնես»։ Ասի, չէ, էդի, որ ես Կռիվի ժամանակ վերականգնեմ, չնա ռակետներ են թռնում, բոմբեր են գցում թուրքական օտանավները։ Բայց ես համոզված եմ, որ էդի համոզություն կտա, որ մենք այդքան համոզված ենք, որ մենք կհաղթենք, որ եկեցեն Կռիվի ժամանակ վերականգնում։ Այդ դրա համար եմ ես արել։ Օրինակ Շուշին արել ենք Կռիվից հետո, բայց Գանձասարը, որ սիմվոլն է Արավաղի, Կռիվի ժամանակ։ Դաժե սարկում ենք, բոմբան գնում էր, քանդում էր, մենք նորից ենք սարկում, որ համոզություն տանք, որ Կռիվի համար և այդ ժամանակ մենք ստեղծեցինք բատալիոն։ Գանձասարից հետո Լևոնը վերականգնում է Շուշիի Սուրբ Խաչ Աստվածածին եկեղեցին։ Հազարամյակներ շարունակ պատերազմներից ու հալածանքներից ցիրուցան եղած հայ ժողովուրդը, ուր որ բնակվել է, առաջին հերթին եկեղեցի ու դպրոց է կառուցել։ Հավատքն ու կրթությունն է մեր ազգի խթանիչ ուժը, ազգի գոյատևման հիմնակարը։ Սա լավ գիտի այս նվիրյալ հայը, Ղարաբաղցի Լևոնը։ Հավատքն առանց գործի մեռած է, այս բանաձևով է ուղղորդվում Ռուսաստանի հաջողակ գործարար Լևոն Հայրապետյանը, որի բարեգործությունը դուրս է սովորական մեկենասի չափանիշներից։ Նրա բարերարությունը սահմանափակումներ չունի։ Նրա բարեգործական վերակառուցումների շարքում երկու եկեղեցի Կալուգայի մարզում և Դիմիտրովյան շրջանի կանանց Մենաստանը։ Եվ ինչպես ինքն է մեկնաբանում, ինչ կա զարմանալու, ես Մոսկվայի քաղաքացի եմ, ապրում եմ Ռուսաստանում և պարտքս է իմ լումաններ դնել այդ երկրի համար։ Բայց նրա միտքը հիմնականում զբաղված է Ղարաբաղով, հանուն Ղարաբաղի, ամեն ինչ Ղարաբաղի համար։ Ղարաբաղը ոչ սովորական երկիր է, իր յուրատիպ բնության գեղեցկության պատճառով միշտ օտարի աչքը նրա վրա է եղել, միշտ ուզել են նվաճել ու տիրել, բայց այս անարիգ բերդը իր հերոս ժողովրդով անընկճելի է եղել։ Մենք կարող ենք գոյատևել միայն այն ժամանակ, ասում է Լևոնը, երբ ունենանք բարձրակարգ պրոֆեսիոնալ պատրաստվածություն թշնամուն դիմակայելու համար։ Յուրաքանչյուր հայ մարդու համար մեզ պատիվ է հյուրընկալելու մի անհատականության, որը լուրջ դերակատարություն է ունեցել և ունի հայոց պետականության կայացման, սահմանների պաշտպանության, բանակաշինության, տնտեսության զարգացման, երիտասարդների հայրենասիրական դաստիարակության գործում։ Խոսքը մեծ հայրենասեր, մեծ բարերար Լևոն Հայրապետյանի մասին է։ Հարգարժան պարոն Հայրապետյան, անձամբ իմ անունից, հայոց արծիների անունից խորին երախտագիտություն ձեզ, ձեր անմիջական մասնակցության համար։ Պատվելի սպաներ, ենթասպաներ, զինվորներ, հարգելի ներկաներ, միշտ եղեք հպարտ, հզոր, միշտ իմացեք, որ դուք եք հաղթանակազ պետության, հաղթանակազ բանակի, հաղթանակազ քաղաքացին և զինվորը, կեցեք դուք, կեցեք զորազգային բանակը, կեց Հայաստանի նախագահը, կեց Հայաստանի Հանրապետությունը։ Լևոն Հայրապետյանը պարգևատրվել է հայոց արծիվներ հասարակական կազմակերպության կողմից Լեռնահայաստանի արծիվ ոսկե հուշամեդալով։ Մենք չէինք ուզում Արցախը ռազմական պետություն դարձնել, բայց ստիպված էինք։ Մենք հզոր բանակ ունենք, բայց ես ուզում եմ, որ զենք ու զինամթերքին տիրապետեն յուրաքանչյուր Ղարաբաղցի, տղամարդ թե կին, պատանի թե աղջնակ։ Այդ նպատակով ստեղծել եմ կադետների դպրոց, որը նման է Սուվորովյան դպրոցի։ Մեզ անհրաժեշտ է ունենալ ազգային գվարդիա, այսպես է ամփոփում իր միտքը Լևոն Հայրապետյանը։
Նա գիտի Ղարաբաղի հետ կապված ամեն ինչ, ուստի ոչ մի հարց չի լուծվում առանց նրա խորհրդի և անմիջական մասնակցության։ Իսկ իր հորինած այս բանաձևը ամոթ է աղքատ լինել, բայց ավելի ամոթ է լինել հարուստ աղքատների շրջապատում, դարձել է իր դևիզը։ Լևոնը հսկայական ներդրումներ է արել շինարարական գործունեություն իրականացնելու համար, որպեսզի իր համագյուղացիները չխեղճանան, իր սիրելի ազգը լավ ու ուրախ ապրի։ Հիմնովին վերականգնել է ծովին քարը։ Այսօր Վանք գյուղը դարձել է տեղացիների հպարտության և օտարերկրացիների հիացմունքի վայրերից մեկը։ Գյուղից դեպի Գանձասար տանող մի հրաշալի ճանապար է կառուցել, որպիսի դեպի Աստծո և հավատքի տաճար տանող ճանապարը ձյուրին լինի։ Գյուղում կառուցել է 130 տեղանոց մանկապարտեզ, ժամանակակից պահանջների համապատասխան, բոլոր հարմարություններով և կահավորանքով։ Լողավազանը, հանգստի սենյակները, ննջարաններն ու դահլիճը դրախտային միջավայրի են նման, որտեղ իրենց երջանիկ մանկությունն են անցկացնում երեխաները։ Իսկ նրա կողքին վեր է խոյացել արվեստի դպրոցը, նոր ոճով, իդեալական մի շինություն, անհրաժեշտ բոլոր պարագաներով։ Իսկ հանրակրթական դպրոցը, որը կոչվում է Գուրգեն Հայրապետյանի անվամբ, իր լուսավոր դասասենյակները, ընդարձակ մարզադահլիճը, գրադարանն ու ճաշարանը իրենց կահավորանքով հիացնում են բոլորին ու նաև պարտավորեցնում։ Հիմա երեխաները ոչ մի բանի պակաս չունեն, ոչ մի աշակերտ չի կարողված սովորել նման պայմաններում։ Սա ևս ռազմավարություն է, ազգային գաղափար։ Լևոն Հայրապետյանը գործունեության հատուկ ոճ ունի, նա զուգահեռ է կառուցում և վերանորոգում, ասելով, որ այդքան ժամանակ չունենք, որ մեկը ավարտենք, հետո մյուսին անցնենք։ Լևոն Հայրապետյանը լրացնում է այն հայերի շարքը, որոնք քայլում են անմահություն տանող ուղիղ ճանապարով, իսկ դա բարերությունն է։Գյուղում հիմնել է փայտամշակման գործարան, որտեղ ներդրել է նորագույն տեխնոլոգիաներ, ստեղծելով բազմաթիվ աշխատատեղեր։ Զուգահեռ հիմնովին վերանորոգվել է քաղաքապետարանի շենքը և կահավորվել, որ ղեկավարները հաճույքով աշխատեն իշխան ժողովրդի։ Կառուցել է քաղաքակիրթ շուկա, որ գյուղացին իր իսկ ապրանքն ու արտադրանքը կարողանա վաճարի և եկամուտ ստանա։ Իսկ հանգստի գոտին և ձիարշավարանը գեղատեսիլ բնության մեջ հեքիաթային մի վայր է դարձել։ Յուրաքանչյուր կառույցի բացումը տոն է, ցնցություն ժողովրդի և անձապ Լևոնի համար։ Իտալացի հայտնի երգիչ Ալբանոն Լևոնի հրավերով եկել էր Վան գյուղ, իր երգերով տոնական օրը ավելի կատարյալ դարձնելու։ Լևոնի մտահաղացումները շատ յուրօրինակ են և արժանի գրանցելու Գինեսի գրքում։ Ամեն տարի նա կազմակերպում է ավանակների վազքի մրցույթ փառատոն։ Դա հրախուսական մրցում է, յուրաքանչյուր մասնակից ստանում է $100, իսկ մրցանակային առաջին, երկրորդ և երրորդ տեղեր գրաված մասնակիցները մինչև $6,000 պարգևավճար։ Լևոն Հայրապետյանը շատ-շատ տոներ է պարգևել և դեռ պարգևելու է իր ժողովրդին։ Եվ այս ամենը նրա համար է, որ իր հայրենակիցները ապահով ու լավ զգան և ամուր կառչեն իրենց հողին։ Իր աշխատանքային խիզախության համար արժանի է Ոսկե աստղ նկարի։ Ես մի հատ ֆորմուլա ունեմ, որ 40 տարի առաջ դուսը մեկ է, երևի հայրենի ավելի շատ է սիրում, հեռվից կամ թե մեջից։
Մարդկանց պետք է օգնել, ասել է Լևոն Հայրապետյանը հարցազրույցներից մեկում, բայց եթե այդ օգնությունը չի ունենում զարգացումներ, այն վերածվում է մուրացկանության, իսկ մուրացկանությունը մարդուն դարձնում է հոգով աղքատ, պետք է նրան օգնել, որ նա ճանապարհ ընկնի։ Չի կարելի աղքատ ժողովրդից եկամուտ ունենալ եւ գողանալ։ Ցավալի է, որ փողերը արտասահմանում են, իրանց հայրենիքին չեն ավարտում։ Ցիրեք ձեր ժողովուրդը, Աստված ձեզ ամեն ինչ կտա։ Լավ զգացմունքները շատ թանկարժ են։ Արիք ժողովրդի համար լավ զգացմունք կունենաք և շատ ուրախ կլինեք այդ կյանքում։ Եվ ձեր կյանքը կերկարանա, լավ կյանք։ ԵՐԿՈՒԱԶԱՐՈՒԹ թվականին Արցախում տեղի ունեցավ մի աննախադեպ իրադարձություն, որ քրիստոնյա աշխարհում դեռ չէր պատահել։ Կայացավ հայկական մեծ հարսանիք, միաժամանակ ցակադրվեցին 700 երիտասարդ զույգեր Արցախի տարբեր շրջաններից։ Այս եզակի և հանճարեղ մտահղացման նախաձեռնողը, կազմակերպիչն ու կնքահայրը Լևոն Հայրապետյանն էր։ Ես մի հատ հյուրանոց եմ սարքել ԳՏԱՓ-ին, բայց քշերը ամեն ինչ լավ լսվում է ձորի մեջ։ Ես նստած էի 3-րդ հարկում և լսեցի երկու հատ տղամարդիկ խոսում են իրար հետ, մեկը ջայլի ձենն է, մեկը ուժե հասունացած տղամարդը։ Ու այդ ջայլի ձենը հարցնում է, պապա ջան, ասում է, երբ կարաս դու ինձ ամուսնացնես, բանակից եք ելեմ, ուզում եմ ամուսնանամ։ Դե այդ տենց հասակա, որ ուզում են ամուսնանան, սիրել, գարմանալ սիտուացիա էր։ Ինքն էլ ասեց, որ տղա ջան, փող չունեմ, որ հարսանիք կազմակերպեմ, իսկ հայերը առանց հարսանիք, առանց նշանտրեկի չեն կարող, էդի խայտառակ վիճակը։ Ասում է, երկու հատ կով ունենք, մեկը հորթը, մեկը մեծ կովը։ Այս հորթը, որ կով դառնա, այն մեծին կմորթենք, կվաճառենք, այդ փողով քեզ հարսանիք կանեն։ Ու ես գիտեմ, որ մենք քիչ քանակով ժողովուրդ ենք, բոլոր հայերը, հատուկ հարաբաղցները 143,000։ Ու այդ ամենակարևոր հարցն է, որ մենք շատանանք, որովհետև քանակը ամենամեծ զենքն է աշխարհի մեջ։ Դաժե չինչին ներելով ազգը, ազրբեջանցի կոչվելով, իրանք քանակով են եկանում։ Եթե Հարաբաղը կռիվը չլներ, Հայաստանը չէր մաքրվի։ 20-30 տարուց հետո իրանք կլնեին դոմինանտը, ավելի շատ հայերից։ Մենք հայրենիք կարենք կորցնեին։ Եվ ես որոշեցի, որ այս քանակի աճումը կախված է էկոնոմիկայի հարցերից էլ, որ լուծես։ Ու ես որոշեցի այդ հարցանիքը կազմակերպեմ։ Եվ մի ամսվա մեջ մենք ամեն ինչ կազմակերպեցինք զուգահեռ մեծ շինարարության հետ։ Ստադիոնը, եկեղեցիներեն, հրապարակներեն և այլն մանրբանից, մատնիկից սկսած, վերջացրած շորերով և ուտելով և համերգներով։ Ուժիմս շոու դուս եկավ, էլի սիրուն շոու դուս եկավ, բայց հիմնական խնդիրը այդ դեմոգրաֆիկ պիտի պայթում անենք։ Եվ այդ պայթումը մենք ստիմուլ ենք արել, էլի որ առաջի երեխո համար 2000, երկրորդի համար 3, երրորդի համար 5, չորրորդի համար 10, հինգերորդի համար 20,000 ամերիկան դոլար, 6-րդ համար 50, 7-րդ համար 100,000, որը նոնստոպ առանց կայնելու իրանք երեխա սկսեն ծնել։ Արցախյան մեծ հարսանիքի արարողությունը պետք է կայանար Ստեփանակերտի մարզադաշտում։ Նա ձեռնամուխ եղավ, մինչև հարսանիքը հիմնովին վերակառուցել մարզադաշտը սպորտային կոմպլեքսներով, որոնք պետք է համապատասխանեին արտի բոլոր պահանջներին։ Հարսանիքի արտի վերակառուցվեց Ստեփանակերտի կենտրոնը, վերածնության հրապարակը, որտեղից մինչև մարզադաշտ կառուցվեց աստիճանահարթակ, սիրահարների ճեմուղին։
Հենց այդ ճեմուղով Մենդելսոնի հարսանեկան քայլերքի ուղեկցությամբ 1400 հարս ու փեսա իջնում էին մարզադաշտ, իսկ Լևոն Հայրապետյանը, խաչվեր պահած, արքայավայր առաջնորդում էր երիտասարդներին դեպի սիրո առագաստ, դեպի երջանկություն։ Ամեն ոք իզորու չէ ազգը զորացնելու կարևորագույն և սուրբ գործին լծվել։ Լևոնի մտքի, հոգու ու խղճի խորհրդանիշն է հզորացնել ազգը։ Սա նրա մտածելակերպն է ու նաև ապրելակերպը։ Այսպիսի բան կարող էր կազմակերպել միայն հանճարեղ մարդը։ Այդ հանճարեղ մարդը իր համախոհներով ինձ համար և ձեզ համար Լևոն Հայրապետյանն է։ Սիրելի Լևոն, եթե այս ավանդույթը շարունակվի, մեր պետականությունը գնալով կհզորանա, մենք կմնանք, կդառնանք անվերջանալի, մենք կծաղկենք աշխարհի համար, մեզ համար ամենագեղեցիկ փայլերով կփայլատակենք։ Բարք Լևոն Հայրապետյանին։ Արցախյան հարսանիքը դարձավ ողջ աշխարհի ուշադրության առարկան։ Այս հզոր ակցիան Արցախ աշխարհին տվեց 700 ընտանիք, որը բազմանալով եռապատկելու է բնակչության թիվը։ Սա ևս ռազմավարական քայլ է։ Ի պատիվ մեծ բարերարի և կնքահոր բոլորն իրենց արու զավակներին անվանակոչում էին Լևոն անունով։ Դա աստված, որ այս փոքրիկ Լևոնները մեծանան և պաշտպան լինեն այն ամենին, ինչ կառուցել ու հիմնել է Լևոն Հայրապետյանը։ Նրա կենսագրությունը վառ օրինակ է այն բանի, թե ինչ բարձրունքների կարող է հասնել տաղանդավոր և վառ անհատականության տեր հանրային գործիչը։ Կազմակերպչական ընդունակությունները, փորձն ու քաղաքական գիտելիքները, կյանքի իմաստությունն ու մարդկանց հետ նուրբ հարաբերությունները նրան հնարավորություն տվեցին միշտ առաջ շարժվել և առաջ տանել ազգային խնդիրները։ Նա մեծ ճանաչում ու հեղինակություն է վայելում արտասահմանում։ Որպես փորձառու լրագրող միշտ հետևողական աշխատանքներ է տարել արցախյան պայքարի ճշմարտությունը ներկայացնելու համար։ Իսկ հայոց ցեղասպանության ճանաչման համար նա հատուկ հանդիպում է ունենում Օբամայի հետ։ Օբամայի հետ հատուկ եմ սարկել, որովհետև գենոցիդի հարցն էր, մեջը ամսի 24-ը։ Եվ ցույց տվեցի ֆիլմը գենոցիդի մասին, մի շաբաթ առաջ։ Մեջը հանդիպումը խոսացի մի հատ CBS կանալի հետ, 60 րոպե Ամերիկա, prime time, երեկոյան 7-ից հետո։ Ու նայեցի, չնայեց ժողովրդական կազմակերպությունները դեմ էին, բայց ես մեթոդներ ունեմ, որը անցան։ Հետո կոմիտեն դրամարը ընդունեց մի ձայն առավելությամբ գենոցիդը, հիմա կոնգրեսից հանել են ընթարցը, բայց այդ ժամանակավորը։ Եթե զբաղվես, անպայման կարան ընդունեմ։ Նա եղել է ամենուր, ձեռք բերել բազմաթիվ բարեկամներ, համախոհներ, լավ ընկերներ, որոնք եկել էին Լևոն Հարապետյանի ծննդյան 60-ամյա հոբելյանին, իրենց անկեղծ սերն ու մաղթանքները նվիրելու այս բարի ու լավ հային։ Дорогой Левон, я уже, как говорится, попытался посчитать, сколько же лет мы знаем друг друга. Очень много получается. Սիրելի Լևոն, ես փորձում էի հաշվել, թե քանի տարի է, որ մենք ճանաչում ենք իրար։ Պարզվեց, որ շատ վաղուց։ Մեր երիտասարդությունը համընկավ լավ ժամանակներին, երբ աշխատում էինք Կոմսոմոլսկայա պրավդայում։ Լևոնը հայտնվեց ինչպես հրաբուխ։ Այս մարդը այնքան հոգեհարազատ է և այնպես է կարողանում իր գաղափարներով բարակել մարդկանց։ Ինչ գործ որ ձեռնարկում է, ամեն ինչ ստացվում է։ Նա հիանալի ինկեր է, լավ բարեկամ։ Չգիտեմ, նա թշնամիներ ունի, ջերմություն է հաղորդում բոլոր նրանց, ով իր կողքին է։ Քո կենացը, Լևոն Գուրգենովիչ։ Լևոն, ты лучший, ты самый красивый, ты олимпийст, ты чемпион. Այսօր Լևոնը մեզ տալիս է իր հարուստ սիրտը։ Մենք տեսել ենք նրա տաղանդը բոլոր ասպարեզներում։ Նա ռուսական սպորտի մեծ բարեկամն է։ Նրա շնորհիվ ռուս սպորտսմենները ATK-ում 30 ոսկե մեդալ ստացան։ Լևոնը երջանկություն է պարգևում բոլորիս,
Դու չեմպիոն ես, կեզ սիրում են բոլոր սպորտսմենները, բոլոր արտիստները, կեզ սիրում են մեր կառավարության բոլոր անդամները։ Լևոն Գուրգենովիչ, մի վամ ոչին բլագադարնը, պտամու շտա ս վաշի պոմշյու ու նաս վզրադիլսը դուխովնի ծենտր ժենսկի մնաստիրի… Լևոն Գուրգենովիչ, մենք եզանից շատ շնորակալ ենք այն ամենի համար, ինչ դու արել ես։ Իշնորիվ ձեզ վերականգնվեց Վախիրովյան հոգևոր կենտրոնը, կանանց Մենաստանը։ Ես շնորհակալություն եմ հայտնում ռուս հասարակ ժողովրդի անունից, որոնք ձեզ սիրում են եւ գիտեն, որ դուք իրենց մեծ բարեկամն եք։ Я люблю вас, Левон Гургин. Браво. Всё, что он делал, так или иначе, сказывалось на авторитете Российской Федерации за рубежом. Потому что Ինչ որ արել է Լևոնը, կամա թե ակամա Ռուսաստանի վարկանիշն է բարձրացրել արտասահմանում։ И внимание к молодёжи, и уважение. Լևոն Գուրգենիչը ծանրակշիռ ավանդ ունի միջազգային հարաբերություններում եւ թույլ տվեք այդ կապակցությամբ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հրամանի հիման վրա շնորհել նրան այս պարգևը, որը հենց այդպես էլ կոչվում է միջազգային հարաբերություններում մեծ ավանդի համար։ Вручить ему соответствующую награду МИДа, которая так и называется, за вклад в международное сотрудничество. Очередной торжественный момент, очередная награда и очередная Բազմաթիվ կառավարական պարգևների ու մեդալների արժանացել, բայց կա մեկը, որը սիրով է ընդունել։ Դա հայրենիքի պաշտպան մեդալն է, ինչպես ինքն է ասում։ Ինձ դուր եկավ, լավ անվանում եմ, մի տեսակ պարտավորեցնող։ Очень приятно было приехать сейчас и поздравить папу с таким юбилеем. Ինձ համար չափազանց ուրախալի է, որ ես եկել եմ Ամերիկայից հայրիկիս հոբելյանը շնորհավորելու։ Շատ հաճելի է լսել ձեր բոլորի մաղթանքները ու նաև այն խոսքերը, թե հայրս ինչ նվիրումով ու երանդով է օգնում Հայաստանին ու Ղարաբաղին, Ռուսաստանին նույնպես։ Ու ես միանալով բոլորին կասեմ, որ հայրս ոչ միայն համաշխարհային քաղաքացի է, այլև հիանալի մարդ ու ծնող։ Չնայած նրա համակ ուշադրությանը Ղարաբաղին, նա չափազանց մեծ երանդ է տվել իր երկու աղջիկներին մեծացնելու ու դաստիարակելու համար։ Շատ շնորհակալություն հայրիկ եւ շնորհավոր հոբելյանդ։ Այո, Լևոն Հայրապետյանը լրացնում է այն անհատների շարքը, որոնք հայ ժողովրդի ճակատը բաց են պահում քաղաքակրթության անդաստանում։ Ես իմ երկրորդ կինս եմ, որը հետ մենք ամուսնացել ենք Ռուսա։ Ռուսա, բայց համարում։ Ռուսա, բայց հիմա ասում եմ, ես ոչ թե հայ եմ, ես հարաբաղեր եմ։ Իրինան միշտ ամուսնու կողքին է, ամենուր ուղեկցում է Լևոնին, երկրից երկիր, քաղաքից քաղաք նրա հետ է, հոգ տանում ու քաջալերում նրան։ На самом деле, если говорить о моём муже, то, наверное, самым большим и ярким Ինձ ամենից շատ զարմացրել եւ հիացրել է այն, որ ես դեռ չեմ տեսել մի մարդ, որ այդքան շատ սիրի իր հայրենիքը եւ այն ժողովրդին, որին պատկանում է։ Եվ ոչ թե խոսքով, այլ գործով, վարմունքով։ Նա այնքան շատ է անում մարդկանց համար, եւ այդ բոլորը իմ աչքի առաջ է կատարվում։ Լինելով հաջողակ գործարար, նա սիրող ամուսին է, նվիրված, նա ուրախ մարդ է։ Ինձ համար ամենալավ ամուսինն է աշխարհում։ Ես ուզում եմ, որ ինքն իրեն մի քիչ սիրի ու խնայի, որովհետեւ ուրիշներին սիրում է, իրեն համար էլ ժամանակ չի մնում։ Для меня он лучший в мире муж. Ես ուր работа меня сири եւ նայեցի Ռոստովի մարզում երկու հատ շատ ճկնակ եկեցի, կանդված, կայնած են չոլի մեջ։ Հետո տեսա Վրաստանում կայնած են եկեցիները, Հայաստանում տարբեր։ Ես կարծում եմ դուք ցույց կտաք այդ նկարները։ Ու մտկովս եկավ, ինչու մի հատ ֆոն չստեղծենք բոլորը միանգամից, ոչ թե հերթով, ոնց որ ես առաջ ուզարեցի, Գանձասարը, հետո Շուշին եւ ուրիշ եկեցիներ օգտվում է էպիզոդ։ Ուզում եմ ֆոն ստեղծեմ,
Այս հիմնադրամ, հավաք եմ ընկերներիս, ես ինքս առաջուց շատ նորմալ փողեր կդնեմ, ստարտի համար, որ սկզբունքի համար, ու մի անգամից համել մենք մի քանի հարցեր կլուծենք, համ մեր պատիվը մեր նախկիններին, որը կառուցել են այդ եկեղեցիները, համ մարդկանց գործ կտանք, համ էլ շինարարության ժամանակ հայերին կհայացնենք, որովհետև օրինակ Հայաստանը չունի ազգային իդեա։ Իսկ ես կարծում եմ հիմնվա օրվա համար ամենամեծ հայկական իդեան է ոնց հայերին հայ դարձնել։ Եթե հայկական գործերով զբաղվում ես, ուզաշի ուզաս ավելի լավ որակով հայ ես դառնա։ Այդքան բան։ Լևոն Հայրապետյանը էլի մեծ ծրագիր ունի իրականացնելու։ Այդ նպատակով նա Փարիզում հանդիպեց իր վաղեմի բարեկամ Շարլ Ազնավուրին։ Մեր նպատակն է երկու տարում Հայաստանի տարբեր շրջաններում գտնվող ճարտարապետական հրաշք ոճով 68 ավերված եկեղեցիները, որոնցից ամեն մեկը մի կիսաքանդ թանգարան է բաց երկնքի տակ, վերականգնենք։ Մենք այդ նպատակը իրականացնելու համար ֆոնդ ենք ստեղծել։ Ճիշտ կլինի, որ մեր նախնիների կառուցած հոյակերտ տաճարները վերականգնվեն։ Դա մեր սուր պարտքն է հանուն Աստծո և խղճի պարտքը հանուն նախնյաց։ Շարլ, ես ուզում եմ, որ դու լինես այս ֆոնդի նախագահը, քո անունով լինի, քանի որ ամենահռչակավոր հայն ես։ Շարլ Ազնավուրը ողջունեց Լևոն Հայրապետյանի հայանպաստ այդ կարևոր և հզոր ծրագիրը և մեծ սիրով ու զգացումով տվեց իր համաձայնությունը։ Լևոն Հայրապետյանը ապացուցեց իրեն և աշխարհին, որ հավերժությունն ասվածնայինն է, երբ քեզանից հետո մարդկանց պիտանի ինչ-որ բան ես թողնում, բարի անուն ու հիշատակ։ Երանի նրանց, ովքեր քեզ նման հուշ կունենան, ովքեր չեն վախենա հետ նայել, որովհետև հպարտությամբ պետք է կրկնել, գործը դե անման։ Թող օրհնյալ լինեն այն հողն ու ծնողը, որ քեզ են ծնել։ Շնորհակալություն, որ ապրում ես ազգիդ հոգսով, ազգիդ համար։